Արմենի մասնակիցներ, ցույց տվեք ներկայանալ Արտակ Սարգսյան, Արմենի արտաքին ընկերության հայկական գրասենյակի փոխտնօրեն։ Նախ ուզում շնորհակալություն հայտնել պարոն Հաճյանին մեր նախաձեռնությանը արձագանքելու և այս միջոցառումը կազմակերպելու համար։ Ասեմ, որ սրա հիմնական նպատակը մեր ընկերության ներկայացումն է և ամերիկյան համալսարանի ուսանողների հետ որոշակի համագործակցության ձևավորումը և կոնտակտների ստեղծումը, հետագա միգուցե համատեղ աշխատանքների իրականացման համար։ Ասեմ, որ Արմենի արծ ընկերությունը ստեղծվել է Կանադայի Վանկուվեր քաղաքում 2000 թվականին Դմիտրի Ֆելդի կողմից, որին կարելի է համարել նույնիսկ Apple ընկերության ակունքներում կանգնած մարդ։ Ընկերությունը հիմնականում ուղղված է մոբայլ համակարգերում հետազոտությունների և մշակումների իրականացմանը, այսինքն նոր տեխնոլոգիական լուծումների առաջադրմանը, որոնք հետագայում արդեն կիրառվում են ծրագրային ապահովման մշակման ընթացքում։ Հիմնական մասնագիտացումն է նաև մոբայլ հավելվածների մշակումը, մոբայլ քարտեզագրությունը, մուլտիմեդիան և խաղերը, այսպես կոչված լրամշակված, լրացված իրականությունը և վիրտուալ իրականությունը, տվյալների վիզուալիզացիան և նախագծերի կառավարումը։ Պետք է ասեմ, որ ընկերության գլխամասը բնականաբար գտնվում է Կանադայում, Վանկուվեր քաղաքում, բայց մեր աշխատակցությունը արդեն իսկ որոշակիորեն ընդլայնվել է։ Ունենք ներկայացուցչական գրասենյակ ԱՄՆ-ում, Սանտա Կլարայում, որը հեռու է Սիլիկոնյան հովտից, և ներկայացուցչական լինելով հանդերձ, նա ունի նաև երկրորդ նպատակ, այն գործընկերները, որոնք կարիք ունեն, որ մեր մասնագետները աշխատեն տեղում, կարող են գործողվել, այսինքն նման պրակտիկագործություն ունի, մեր կողմից կարող են մասնագետները տեղափոխվել կոնկրետ ընկերության հետ տեղում աշխատելու համար։ Ընկերությունը հետագայում իր հետաքրքրության շրջանակները ընդլայնեց դեպի ԱՊՀ, հաշվի առնելով հետ սովետական երկրներում առկա մեծ պոտենցիալ տվյալ ոլորտում։ Առաջին գրասենյակը բացվել է Ռուսաստանում 2009 թվականին, հետո Բելարուսում 2010 թվականին։ Դրա դրամաբանական շարունակությունը եղավ հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ, որը էլ ավելի զարգացավ և ամրապնդվեց ազգատնտեսական գոտու հետ կապված զարգացումների կապակցությամբ։ Դրա հետ կապված ասեմ նաև ազգատնտեսական գոտու հետ կապված մի երկու բառ, չգիտեմ ինչքանով է տեղյակ։ 2011 թվականին ընդունվեց ազգատնտեսական գոտների մասին օրենք Հայաստանում, ճիշտ ասած դեռևս բացումը չի կայացել ազգատնտեսական գոտու, այսինքն որպես այդպիսին դեռևս նա չի գործում, բայց օրենքը կա և 2012 թվականի կեսերից արդեն մշակվել է կառավարության կողմից ընկերությունների ընտրության կարգը և արդեն իսկ ընկերությունները կարող են դիմել ազգատնտեսական գոտի մուտք գործելու համար։ Մեր ընկերությունը հանդիսանում է ներկայումս առաջին հայտատում տվյալ գոտու և դեռևս միակ ընկերությունը, որը արդեն հասել է այն փուլին, երբ միջգերատեսչական հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել և մենք ընդամենը սպասում ենք վերջնական օրենքի ուժ ստանալուն տվյալ թույլատվության, որպեսի մուտք գործենք ազգատնտեսական գոտի։ Գոտու հիմնական, այսպես ասած, խաղացողները դրանք Հայաստանի Հանրապետության կառավարությունն է, որը մշակում է կարգը և իրականացնում է ողջ ընտրության գործընթացը, Սիտրոնիքս ռուսական ընկերությունը, որը հանդիսանում է սեփականատերը Մարս գործարանի և Մերգերյանի ինստիտուտի տարածքի, և այսինքն ազգատնտեսական գոտու օպերատորը նաև։ Այնտեղ գործում են նաև Expo կենտրոն ներկայումս, որտեղ բազմաթիվ միջոցառումներ արդեն իսկ իրականացվել են։ Մեր նոր գրասենյակը գտնվում է հիմա վերանորոգման փուլում և մենք այդպես տեղափոխման ընթացքում ենք գտնվում, Մերգերյան ինստիտուտի տարածքում է տեղակայված լինելու, քանի որ գրասենյակային և լաբորատոր տարածքները այնտեղ են, իսկ Մարս գործարանում առավել արտադրական ուղղվածության գործունեություն է ծավալում։ Ասեմ հիմնականում, որ ազգատնտեսական գոտու հայտատում ընկերությունները, այսինքն ընկերությունները, որոնք պատրաստվում են մուտք գործել, պետք է բավարարեն որոշակի պահանջներին,
այդ է կոնկրետ ոլորտային պատկանելությունը, հիմնական ցանկը ոչ չեմ նշի, բայց մոտավորապես երևի հասկանալի կլինի էլեկտրոնիկա, ճշգրիտ մեքենաշինություն, տեղեկատվական տեխնոլոգիաներ, քիմիա եւ այլն, այսինքն որոշակյուն ավելի դիտարար ճյուղեր։ Պետք է ընկերության ողջ արտադրանքը եւ ծառայությունները ուղղված լինեն արտահանման, այսինքն ոչ ներքին շուկայի համար, որոշակի ծավալի ներդրումներ, ինչպես նաեւ աշխատատեղերի ստեղծում։ Ընկերությունը պետք է լինի նաև նոր ընկերություն, տեղական գրանցված ընկերություն, այսինքն որոշակի ժամանակակից գործող նախկին ընկերությունները չեն կարող դիմել անցնելու ազատնտեսական գործի։ Որոշակի սահմանափակում գործություն չունի այդ ընկերությունների օտարերկրյա կապիտալով, թե տեղական։ Հիմնականում այսքանը, եւի խոսքը փոխանցեմ Արամ Մարտունյանին։ Այո, ընկերությունը պետք է, այսինքն եթե դիմում եք, կոնկրետ մեր ընկերության դեպքում ընկերությունը վաղուց գործում է Կանադայում, բայց որպեսզի մտնի Հայաստանում ազատնտեսական գոտի, ստեղ գրանցվեց նոր ընկերություն, տեղական ընկերություն, հիմնադիրներն են կանադական ընկերությունը, եւ այդ ընկերությունը նոր կարող է հանդիսանալ հայտածում։ Այսինքն անկախ ինքը պետք է ստեղծի, որ դիմից մեզ չի դիմում, դիմումը ազատնտեսական գոտում, այսինքն կառավարությանն է դիմում, որից հետո նրա հայտը քննարկվում է մի գերատեսչական հանձնաժողովի կողմից, որոշակի պարամետրի համապատասխանության դեպքում դրվում է դրական եզրակացություն։ Այդ եզրակացությունը հետագայում արդեն կառավարության որոշմամբ դառնում է Շնորհակալություն արծեմ, ես ասած մոռացա, ասեմ, դա ամենակարևորը, ինքը ուրեմն հիմնական են ամենակարևոր առավելությունները, որ կարող եմ ասել, ավելացված արժեքից, ավելացված արժեքի հարկից, շահութահարկից եւ մաքսատուրքից ազատում։ Այսինքն այն դրոցով ընկերությունները ազատվում են պրոլետարիատից եւ մաքսատուրքից։ Խոսքը փոխանցեմ գրասենյակի տնօրեն Արամ Վարդանյանին, շարունակի։ Շնորհակալություն, որ այսօր ժամանակ հատկացրեցիք մեզ հետ հանդիպելու համար։ Շարունակեմ այդ միտքը ազատնտեսական գործի կարևորության մասին ձեր հարցի փոփոխ։ Իրոք իմ կարծիքն է, որ դա կլինի IT ոլորտի հայաստանյան համախմբվածության կենտրոնը, որովհետև այնտեղ այժմ փորձում են ստեղծել այնպիսի ինֆրաստրուկտուրա, ենթամակարգեր, որտեղ բոլոր IT ընկերությունները համախմբված կաշխատեն, եւ ինձ թվում է դա IT ոլորտի ապագան է։ Այդ կտրվածքով ուզում եմ մի քիչ էլ անդրադառնամ Հայաստանի Հանրապետության ներկայացրին IT ոլորտին, որտեղ մոտես կարծիքը ստեղծվել անընդհատ տարբեր միջոցառումների մասնակցելուց, որ մենք արտերկրում հանդես ենք գալիս աշխատանքը էժան եւ որակով կորագրում Հայաստանը, Հայաստանի IT ոլորտը։ Սակայն փորին համոզմամբ դա նույնիսկ 10%-ով չի արտացոլում ամբողջ ՀՀ IT ոլորտի այն պոտենցիալը, որ արդյոք այդ աղանդավոր կադրերը, որ մենք ունենք, չպետք է զուտ զբաղված լինեն այլ ընկերությունների համար outsource կոդ գրելով, որովհետև մենք կարող ենք հանդես գալ մեր տեղական ապրանքով, եւ մենք պետք է իրոք քննարկենք եւ հասկանանք, ինչպես բրենդավորեն մեր IT արտադրանքը արտերկրում։ Քանզի բոլորը ցավոք դիտարկում են Հայաստանը որպես փոքր Թուրքաստան IT ոլորտը Հայաստանում։ Մենք ուզում ենք ասել, Հայաստանի տեղական ընկերությունները։ Իսկ Կանադայի հետ կապվածությունը դա արդեն չի ենթադրում, որ որոշակի կապվածություն կա ըստ ընկերությունից, ու արդեն նման այդ ներկայացնելը որոշակի պարտավորություն է ստեղծում կանադական ընկերությունը։ Անշուշտ, տեսեք, ես բացատրեմ մեր փիլիսոփայություն ընկերության։ Մենք ճիշտ է, IT ընկերություն ենք, սակայն մենք առավելապես զբաղված են, ավելի շատ զբաղված են տեխնոլոգիաների եւ տեխնոլոգիական լուծումների ուսումնասիրությամբ ու նոր լուծումների տեսմամբ։ Այսինքն զուտ կոդավորումը դա մի փոքր ավելի երկրորդական ուղի է։ Ես բերեմ ձեզ մի օրինակ, աշխատանքային օրինակ, հա, ինչպես կատարվեց մեր այդ աշխատանքը։ Մեզ դիմեց մի մեծ հանքարդյունաբերական ընկերություն, որին անհրաժեշտ էր ուսումնասիրություն, այսինքն գրություն ուներ հանքի տարածքը, եւ տարբեր
մետաղներ, հա, ալումինի փոքրին ծավալը, դրա բաշխացերին տարբեր կերպով։ Այնտեղ օգտագործում էին անվարոց սարքեր, որոնք տեղափոխում էին այդ մետաղները եւ դնում էին իրար վրա։ Ընկերության, մեր ընկերության արչեր դրվեց խնդիր մշակել մատ մոդել, ֆիզիկական ու մաթեմատիկական մոդել, ըստ որի այդ անվարոց սարքերը օնլայն ռեժիմով անընդհատ կարող էին մեզ տեղեկատվություն տալ այդ ուիտի, հա, սենց ասեմ, սրեզի վերաբերյալ, այսինքն որ մասում ինչքան ինչա տեղակայված, դա GPS tracking-ով եւ այլն եւ այլն։ Երբ մենք տվեցինք այդ մաթեմատիկական լուծումը, մեզ արդեն փոքրինչ չհետարքրեց աշխատանքային տեսանկյունից զուտ կոդավորում, մենք իրանց տվեցինք տեխնիկական լուծումը, դրանից հետո իրանք անշուշտ առաջարկեցին մեզ զբաղվել զուտ կոդավորմամբ, բայց ընկերությունը գլխամաս ամեն դեպքում այդքան հետարքրված չեղավ, այսինքն R&D հարցի աշխատանքային փիլիսոփայության հիմքում ընկած է պարտադիր ինովացիոն կոմպոնենտը։ Մենք անպայման դիտարկում ենք այլ աշխատանքները որպես մեզ հետարքիր աշխատանք, որոնք իրենց մեջ պարունակում են ինովացիոն կոմպոնենտ, որով մենք կարողանում ենք դա մեր աշխատանքային մոտիվացիայի հիմնական ճարժարիքն է, այսինքն մեր աշխատողները գիտեն, որ իրանք զբաղված են ոչ թե զուտ կոդավորմամբ, այլ ստեղծում են ինչ-որ նոր տեխնոլոգիաներ, ինչ-որ նոր տեխնիկական լուծումներ են տրվում, դա ինձ թվում է ինքնազարգացման մեծ ստիմուլ է ու դա է պատճառը, որ մենք ինչպես ցանկացած նոր ընկերություն, որը մտնում է շուկա, մենք անշուշտ ունենք կադրային խնդիր, որտեղ դա բնական է, լավ IT ինժեներա դա այլ մասնագիտությունն է, որը ուղղակի հարց առաջանում է կոդավորողի, ծրագիր գրողի համար ինչ տարբերություն, ինքը աշխատում ապետական շուկայում, աշխատում կառավարական շուկայում, թե այս կնա պաշտպանվածությունը շուկայում, դուք ձեր պաշտպանվածությունը կգնում դեպի, որ նման դեվելոպերի համար որոշակի չափանիշներ սահմանեք, որ այլևս միջազգային շուկայում կամ ներկայական շուկայում այլևս նա պաշտպանվածությունը Ես խոսում եմ, գիտեք ոնց, սա ավելի սենց լայն ասպեկտներ, որը մենք վերցրեցինք, որը ներառված չէ սենց ասած մեր խոսակցության շրջանակներում, դրա ասվածի իմաստը նաև, որ ամեն մեկը հայրենասիրությունը ինչ-որ մի կերպ արտահայտում, ինչ-որ մեկը մահակով հրապարակում, ես որպես IT ընկերության տնօրեն փորձում եմ առաջ մղել այն գաղափարախոսությունը, որ IT ընկերությունները պետք է միավորվեն եւ մշակեն ինչ-որ ընդհանուր մոտեցում, կոնցեպցիա, որով հանդես գան արտերկրում, որտեղ ինձ համար ցավալի է տեսնել տարբեր միջոցառումներին, Բաքվի պավիլոն, եթե դուք տեսնեիք, ես ուղղակի ընդհանրապես ունեմ նման, դա շարքային ծրագրավորողը ի՞նչ է կարծես, ձեր նախաձեռնությունը ի՞նչ կարող է շարքային ծրագրավորողը, ես կարող եմ ասել, տեխնոլոգիաները շատ արագ են փոփոխվում, այսինքն դուք այսօր ծրագրավորում եք iOS-ի համար կամ Android-ի համար, մի տարվա կտրվածքով կարելի է ենթադրենք եմ ասում, ես չեմ ասում, որ անպայման Google Glass ոչ ոք ինովացիա, հա, ու պլատֆորմը միգուցե բացարձակապես փոխվի, անպատասխանաբար ծրագրավորողը կունենա խնդիր բերեկվալիֆիկացիայի, մեր ընկերության զուտ կադրային քաղաքականության ընդհանուր տեսանկյունը նա է, որ մենք այնպես խնդիրներ ենք առաջարկում մեր դեվելոպերներին, որ իրենք ստիպված անընդհատ բերեկվալիֆիկացիայի փուլում են, այսինքն իրենք անընդհատ որոնում են մոտեցումներ ու ոչ զուտ կոդային մարտահրավերով, ավելի բարձր մարտահրավերով, մաթեմատիկական ու ֆիզիկական խնդիրների լուծումների տեսանկյունից, ու այս պարագայում ակնհայտ է նա, որ մեր ընկերությունը երբևիցե հայկական դրասենյակը չի համալրի 200-300 հոգի ծրագրավորով, որտեղ այդքան տաղանդավոր կադր գտնել գրեթե անհնար է, նաև գրեթե անհնար է այդ կադրերը գտնել ազատ շուկայում, այսինքն ընկերություն ստեղծվեց մտավ Հայաստան, որտեղ պետք է այդ կադրերը գտնի, կամ ինքը պետք է բիզնեսի էթիկային դեմ գնա և առաջարկի այնպիսի աշխատավարձներ, որպիսի սենց տերմինը փոշեցծի, հա, տարբեր տեղերից աշխատողների, որը իմիջալուց թուված պրակտիկա է հայկական որոշ ընկերությունների մոտ, բայց դա մեր համար անընդունելի պրակտիկա է,
Մենք այս տեսանկյունից գերադասում ենք խաղացին ավելի խորը նայել և փորձել մեր ուշադրությունը հարել կարիերայի սկզբին, այսինքն ուսանողներին և այն մարդկանց, ով ունեն աշխատանքային փորձ ու ուզում են ցանկություն ունեն էլ ավելի զարգանան, էլ ավելի աճեն։ Այդ իսկ պատճառով հենց այսօր այստեղ մեր գալու իմաստն ու պատճառը նա է, որպեսզի մենք փորձենք գտնել այն ключевой մարդկանց, այն մարդկանց, ով կհամալրեն են մեր թիմը, և միակ մոտիվը չպետք գումարը և աշխատավարձը հանդիսանա, չնայած նշեմ, որ բավականին կոմպետիտիվ աշխատավարձը մեր մոտ հանդիսան, բայց ողջ իմաստը լինել մի թիմի կազմում, որը մի գուցե ամբիցիա ունի ստեղծելու ապագա, կերտելու ապագայի ինչ-որ տարեր, տեխնոլոգիական լուծումներ, որոնք հետագայում կբերեն մի գուցե ծրագրեր, դա բավականին բարդ է, բայց դրա համար մեր ենթադրենք մեր կանադական օֆիսը մի 5-6 ֆիզիկոս ունի, որոնք կոդից իհարկե գիտեն ծրագրավորել, բայց որոնք բավականին հեռու են զուտ ծրագրավորումից, իրանք փորձում են տարբեր մատ մոդելների ու ֆիզիկական մոդելների նախագծմամբ փորձել լուծել խնդիրը արմատական կերպով, դրանից հետո տալ ինչ-որ կոդավորական լուծում դրա։ Ու ինձ թվում է դա իրոք կարող է հանդիսանալ մոտի, այսինքն ցանկացած աշխատանքային խումբ, որը կստեղծի մի ունիկալ ինչ-որ տեսակներ պրոդուկտ, այլ ոչ թե մի մեծ ամերիկյան ընկերության համար կգրի լավ կոդ, կստանա լավ գումար, բայց երբևիցե նրա մասին ոչ մի բան չի նշվի, ինձ թվում է դա մեծ մոտիվա, որպեսզի աշխատենք մեր ընկերությունը համալրվի տենց մարդկանցով, ու դա ձևավորում է շատ հատուկ կերպի լոյալություն ընկերության նկատմամբ։ Մենք ունենք մարդիկ, որոնք աշխատում են մի տարուց ավել մեր ընկերությունում, չնայած ընկերությունը ստեղծվել է մի տարին հունիսին կնվանա, բայց մի տարուց ավել, այսինքն իրանք նախապես արդեն իսկ աշխատում էին կանադայի հետ, և ես քաջ տեղյակեմ ինչպիսի առաջարկներ են իրանք ստանում տարբեր ընկերություններից, սակայն ես ոչ մի կերպով չեմ փորձում բարձրացնել իրանք լոյալությունը, դա ինքնաբերաբար մեխանիզմա, որը ստեղծված է այն միջավայրով, որը արդեն արդեն մեր ընկերությունում, այ իմաստը, ու իրոք մեր շեշտը մենք դնելու ենք բարձրագույն ուսումնական հաստատությունների ուսանողների վրա, որոնք առավելապես նման բարձր համբավ ունեցող ուսումնական հաստատություն, ինչպես ամերիկյան համալսարանն է, ոչ մեկ համար դարձնի չի, որ ամերիկյան համալսարանն է երկրի ամենաբարձրագույն ցնող համալսարանն է Հայաստանում ու ճանաչում ունեցող նաև ապտերում։ Այդ իսկ պատճառով շատ մեծ ցանկություն կա, որպեսզի մեր ընկերությունը ակտիվ համագործակցի հենց IT ֆակուլտետի հետ, մենք փորձենք կազմակերպել flow, հա, ինչ-որ տեսակի, որով ուսանողները կարողանան գան թե պրակտիկայի, թե աշխատանքի, ու բավականին սերտ համագործակցություն լինի առանց սենց ասած բյուրոկրատական բռնողոշկի, այսինքն անձամբ ես միշտ պատրաստ եմ իմ բյուջեային առավելը միշտ միացրած է ցանկացած մարդու համար, ով ցանկություն ունի մեր մոտ աշխատել, անկախ նրա սպեցիալիզացիայից, անկախ նրա կվալիֆիկացիայից, բացարձակապես, այսինքն մենք երբևիցե չենք դիտարկում, որ մեր մոտ կգա 22 տարեկան երիտասարդ, որը ամեն ինչ անում է, մենք փորձում ենք մեր մոտ Հայաստանում, ու դա բացարձակապես մեզ է տրված այդ խնդիրը, այսինքն մենեջմենտի ընկերության, ձևավորել այնպիսի համակարգ, որպեսզի մեզ մոտ ուզենան աշխատել, որպեսզի աշխատողներից գան ինչ-որ կարևոր մասի բաղադրիչ։ Հիմա մեր մոտ պրոցես է ենթադրենք ընթանում, որտեղ ռոտացիոն համակարգ ենք մշակել, ու հավանաբար մեկ կամ երկու դիվելոպեր, կմեկնեն մեկը Միացյալ Նահանգներ, մեկը Կանադա, ուղղակիորեն կլիենտի հետ աշխատելու, վերջնական հաճախորդի հետ աշխատելու, մենք փորձում ենք փոշիացնել այդ աստիճանական սուբորդինացիայի մեխանիզմները, մենք չենք փորձում աշխատողներին ստիպել աշխատել մենեջմենթի հետ, մենք փորձում ենք կապել հաճախորդին
developer-ի հետ, որպիսի developer-ը ձեռք բերի նաև շփվելու, անգլերեն խոսալու, ինչու ոչ, այդ բոլոր հմտությունները։ Ու տալիս ենք իրան հնարավորություն զգալ իրան որոշում կայացնել։ Ինձ թվում է դա կարևոր է, մենեջմենտի տեսանկյունից դա կարևոր է։ Ամեն մարդ բարձր է գնահատում, երբ իր կարծիքը գնահատված ընկերության մեջ։ Իսկ դա մեր առաջնային սկզբունքներից է, որովհետև ես մասնագիտության բացարձակ այլ ունեմ, սակայն գործի բերումով իհարկե ստիպված եմ շփվել և ընկալել, բայց ես միշտ հակված եմ լցել ամենաջունիորին, քանզի տեխնիկական ինչ-որ հարցեր ինչ-որ։ Այդ իսկ պատճառով ինձ թվում է ամենաճիշտ մոտեցումը, որպեսզի մենք կարողանանք համագործակցություն հաստատել ու փորձեք շարունակական աշխատել։ Ու ես երբևիցե չեմ դիտարկի հայկական գրասենյակը որպես ոդի outsource գլոբ։ Դա երբևիցե չի լինի։ Մենք նախագծում ենք մեր պրոյեկտները, մեր հայկական պրոյեկտները։ Իհարկե անշուշտ լինում են ոտեր բիզնեսը մեզ նեզելա պետք աշխատել և գումար վաստակել առանց դրա անհնարա։ Այս բարակայում մենք իհարկ ենթունում ենք որոշ պատվերներ, բայց դա էլ հիմնականում լինում է այնպես, որ Կանադան իր ինտերնալ ներքին պրոյեկտներ ունի, որոնք փորձում է ավելի ցածր աշխատանքային ծախսերով իրականացնել։ Օրինակ պրեզենտացիայի մեջ տենց նախապատրաստել ենք մի հատ ես վերջերս իրականացրած մեր նախագծերից մեկը, որ որոշակ հետարքի կոլաբորացիոն աշխատանք էր։ Ստե երեկ կլիենտները նայեցիք, այդքան ինչ-որ կարևոր բան չէր։ Սա մեր վերջին աշխատանքն էր, կոչվում է Sky Survey, ու բավականին մեծ ռեզոնանս էր ունեցել Միացյալ Նահանգներում, նաև ես վերջերս լրիվ պատահական ռուսական մի քանի սարքի վրա գտանք լիցենզիաներ, որոնք բացարձակապես ոչ սպասված են, ոչ վճարված են դրանց համար։ Այսինքն մարդիկ իրոք մտել էին, քաշել էին, իրանց հետարքրել էին։ Ինչն է իմաստը, որ ինքը augmented reality հիման վրա, հա, ինքը հետո iPad-ով կարող է ցույց տալ, ինքը ժիվոյ ժամանակում դուք պատտում եք ինքը ցուցատալի կոսմոսը այս լոպեին ինչա ոնց է, հա, որտեղ ինչա գտնվում, կարելի է սազվեզդաները քլիկով տեսնել ինչա ոնց է, անունը եւ այլ կոորդինատները, ու կոլաբորացիոն աշխատանքը ինչու՞ն է կանում։ Սենց ծրագրերը անշուշտ կա, եթե դուք poistaxsky.app-store-ում հաստատ բավականին շատ կբերի ինչ-որ ծրագրեր, բայց բոլորը դրանք անխտիր, բացի մեր ծրագրից, ունեն մի բան, իրանք ուղղակի 3D գրաֆիկայի միջոցով արտացոլում են այդ արտապատկերը, այսինքն դա գրաֆիկական վեկտորային լուծումը, ինչնում էր սենց ասած ֆիշկան, հա, մեր ծրագրին, որ մենք համագործակցությունը հաստատեցինք Tatyana Photography-ի Միացյալ Նահանգներում Nick Leasing-ը, իր հետ, որը նկարում էր Նևադայանապատում մեծ մեգապիքսելանոց կամերաներով նկարում էր աստղային երկինքը, ու շատ հիասքանչ որակի նկարներ էին, ու մենք իրան առաջարկեցինք տես համագործակցություն, այսինքն ինքը մեզ տրամադրում է ողջ կոսմոսի նկարներ բարձր ֆորմատով, մենք փորձում ենք ստեղծել application, որը իմջորը շատ դժվար է, որտեղ տեխնոլոգիական տեսանկյունից մենք մեր տեխնիկական ձիրեքն ավել է ու բացատրել, բայց իմաստը նաեա, որ մենք ՊՈՒԲ-ի վրա փորձել ենք հարմարեցնել շատ, որպեսզի iPad-ը այս գիրասկոպով պտտելուց բանից ինքը առանց լագերի եւ այլն շարժվի։ Ու մենք ստացանք այդ ծրագիրը, ու հիմա Seattle-ի այդ թռիչքների օֆիցիալ մուզեում, հա, ինքը iPad-ներով ցուցադրված է որպես բան, ինքը բացարձակապես շահույթը հետ չէ հետապնդող պրոյեկտեր որպես այդպիսի։ Ճիշտ այս վերջերս, այո։ Ինչո՞ւ այդ Sky Survey-ը անվերում Google Sky Map-ից, ու դու դրանց մեջ շահույթ չէ հետապնդող, բայց App Store-ին ես նկատեցի, ինքը $3-ը։ Ճիշտ եք ասում, այս տեսանկյունից չէ, այդ $3-ը պատկանում է բացարձակապես Nick Leasing-ի, այսինքն ֆոտոգրաֆին, որը անում էր։ Սա մեր համար ուղղակի մարքեթինգային քայլ էր, սա մի ծրագիր էր, որը մեր կողմից լիովին անվճար մշակվել էր իր այդ փոխհամագործակցությամբ, որպեսզի հանրությանը հանդես գալ որոշ հարցերում։ Սա միակ ծրագիրը չի իհարկե,
Բայց իմաստը նաև որ շատ դեպքերում մենք չենք կարող հանրությանը ցույց տալ այն տեխնիկական լուծումները, շատ դեպքերում իրոք շատ տաղանդավոր լուծումները, որոնք մենք կարող ենք third party կլիենտների համար, հա, որովհետև դա հիմնական մեծ կորպորացիաներ են, ինչ որ նավթային գազ արտադրություն, հանքարդյունաբերություն, եւ մենք ուղղակի այդ իրավունքը չունենք այդ տեխնիկական լուծումները ցուցադրել։ Իսկ ինչպես գրավել հանրությանը, հա, ինչպես փորձել ուսանողներ հայեր անել, ինչպես հետարքրացնել կազմակերպությունը, եթե որպես այդպիսի պորտֆոլիո շատ դժվար է ցույց տալ, որովհետև այն նույնիսկ այն տեխնիկական լուծումները, որոնք մենք կարող ենք ազատ ցույց տալ կլիենտների համար, հա, դրանք իզումիկա չպարունակող բաներ են, այսինքն շատ դժվար կլինի ոչ այդ պրոֆիլում մասնագիտացված մարդու համար հասկանալ, թե մենք ինչ ենք ստեղ արել։ Իսկ նման աշխատանքները, որ մենք անում ենք, կամ հիմա 3D շուտեր, արդեն էսկիզ, այսինքն բանը ռեալնեստը իրականացված է, հիմա 3D մոդելներ, ուս Հայաստանում է իրականացվում, ու դա հանդես է գալու որպես հայկական ծրագիր։ Ես բրենդավորման խնդիրը, որ առաջ էի քաշում, սա էլ իմաստը, այսինքն երբ որ մենք ինչ-որ ցուցահանդեսի մասնակցենք, ընդեք մասնակցենք հայկական պավիլիոն, դա ոչ կանանա։ Այդ մի կլինի, որ այդ 3D շուտերը իրականացված է հայկական պրոգրամիստների կողմից։ Մենք հանդես կգանք ինչ-որ միասնական պրոդուկտով, ոչ կոդերով, որ ոչ մեկ երբեք չի իմանա, որ հայերն են դրել։ Սա իմ ուղղակի, չգիտեմ, երևի հայրենասիրական ինչ-որ բորդքում է, որպեսզի անպայման ուզում եմ, որպեսզի մենք IT ընկերություններով և միավորվել ենք ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միություն, այդ միությանը անդամակցում ենք այժմ, և նոր անդամ ենք, և չեմ ուզում տենց շատ ամբիցիոս հայտարարություններով այնտեղ հանդես գալ, բայց ամեն դեպքում մենք փորձենք դեռևս մեր ցածր պոզիցիայից, բայց փորձենք հնչեցնել այս հարցերը, որպեսզի ստեղծենք թեկուզ դիսկուսիա, որպեսզի մարդիկ սկսեն այդ հայկական կոդի ու հայկական ապրանքի դուրսը ներկայացման հարցին արդեն մոտենալ ինչ-որ կերպ, վերաբրենդավորման, էլի, որտեղ տխուր է տեսնել այդ վիճակը, երբ որ դու ասում ես Հայաստան, իհարկե դրա Ֆրկաստան կա, սենց կա, նենց կա, կամ Հայաստանում ավելի էժան, այնց հարցեր չպետք է տան, էլի, պետք է արդեն, մենք շատ քիչ ենք տեղից, Ֆրկաստանը 1 միլիարդ է, մենք 3 միլիոն, եթե համամասնորեն նայենք, մեր IT-ները շատ քիչ են, բայց շատ ավելի տաղանդավոր, մենք պետք է օգտագործենք այս ռեսուրսը, դա ոչ միայն միգուցե հանրահասարակական կողմում, այլ նաև ինչ որ չափով հավանաբար բիժե շահերից ելնելով, այսինքն եթե իրենք իմանան, որ Հայաստանը լավ location-ը, միգուցե հայկական local ընկերություններն էլ այդ համբավը ունենան, դա է ամբողջ հարցը, որպեսզի ես չունենամ խնդիրներ, որպես հայկական ընկերության տնօրեն, երբ մեր ենթադրենք ռուսական ընկերության developer կարող է ինչ-որ բան խորհուրդ տալ իմ տեխնիկական տնօրենին, հաշվի առնելով այդ համբավի հարցը, էլի, այսինքն մենք պետք է ձևավորենք դա, ու դու ավելի սենց ստրատեգիկ են դրան նայում, ավելի երկարատև հեռատես տեսանկյունից։ Իսկ ինչու վերաբերում է, երեկը պատասխանեցի, հա, որ այդ 3 դոլարը ամբողջովին դիմա ռիկրիզինգ երին, որը կարծես թե ինչ-որ ֆաունդեյշն է կազմակերպել այս մուզեի շրջանակներում, ինչն ասած էս լավ տեղեր չէ, մենք բացարձակ շատ չենք հետապնդում, ու սա ուղղակի վիզիտի կարտիչկա սենց ասենք, Բարսելոնա պետք է գնայք, պիտի ցույց տայք որոշ բաներ, պետք էր սենց բան։ Էլի շատ հետաքրքիր պրոյեկտներ ունենք, կարող ենք ցուցադրել iPad-ի վրա, թե կուզ են 3D շուտերը, որը լինելու է, հենց 3D դիզայներ եք ճարել, որ թե Կանադայում, թե Ռուսաստանում ապշացեն բոլորը, իրա 3D մոդելների վրա, որտեվ հիասքանչ սենց, որովհետև շատ մրաչնի creature-ներ են, ինչ-որ մոնստրներ են, ձեմններ են, տառականներ են, և այլ և այլ, բայց շատ հիասքանչ է, շատ լավ է նայվում, ու հուսանք էլ խաղը, որ պարողքերով թողարկենք, արդեն դա կլինի ոչ միայն առնդիացի, այլ նաև առնդիացի հայկական գրասենյակի վիզիտի կարտիչկա։ Պես, երևի թե ուրիշ սլայդ չունենք, չէ՞։ Դա է, եթե ինչ-որ ուրիշ հարցեր կլինեն, մենք աջակցությամբ պատասխանեմ։ Այո, կանադական ընկերության հետաքրքրությունը ինչու՞ն է, ինչ է շարժական իրենց շարժողի Հայաստանի գործերի։ Իսկ սկզբանը իհարկե իրենց բիզնեսմենները և իրենց անհրաժեշտ ծախսերի նվազեցում, դա միանշանակ է,
Սակայն երբ իրանք ծանոթացան իմ մտածելակերպին, իրանք սկսեցին ուրիշ տեսանկյունից նայել. Աշխատողներին սկսեցին կոդերով չնայել, ինդիվիդ փորձեցին նայել. Մեր թիմի առավելությունը նաև մենք քիչ ենք, մենք շուրջ 15 հոգի ենք, ու բավականին հեշտ է, քանի որ project management-ը դեռևս իրականացվում է կանադական վերահսկողության տակ, իրանք ամեն օր day-to-day իրանք շփվում են մեր բոլոր developer-ների հետ, ու իրանք արդեն քաչ հասկանում են, թե ինչ բան է հայ developer-ը, որովհետև փոքր ազգերը ունեն իրանց ռեալիաները. Այսինքն որպես փոքր ազգ մենք շատ դեպքերում տիրապետում ենք մի քանի օտար լեզուների. Ռուսերեն, անգլերեն, ստիպած են, որպեսզի մեծ աշխարհում կարողանանք մեր դերն ու տեղը ունենանք. Մենք ստիպած ենք ավելի պրոֆեսիոնալ լինել, որովհետև դա մեզ հաց կապահովում է. Եթե միայն են, որ դիվելոպերը Կանադայում ագրտում, իրան արդեն ուզում են վերցնել աշխատանքի, եթե դու հայ ես, դու մի քիչ պետքա բավարար ցուցաբերես, մի քիչ պրոֆեսիոնալիզմ եւ զարգացվածություն։ Դրա համար իրանք տեսնում են, թե ինչ մակարդակի աշխատողներ մենք ունենք։ Ու մենք չենք փորձում մեր թիմը սարքել 50 հոգով։ Թեպետ դրա հնարավորությունը միգուցե կա։ Այսինքն ֆինանսապես ես կարող եմ այդ բյուջեն պահանջել, որպեսզի 50 հոգու դերքա։ Բայց ես դրա մեջ բացարձակ ոչ մի ցելսաբրազմս չեմ տեսնում, որովհետեւ այն աշխատանքը ծավալային, թե որակական տեսակունից, որը անում է 15 դրամից խումբը, որը ասենց վիճառիչնի վերցվել է ու արդեն շարունակական մեր այդ աշխատումը, գիտեք, որ կորպորատիվ կուլտուրան ու դա ամենակարևորն է։ Մենք այդ մթնոլորտում կարողանում ենք շատ ավելի շատ աշխատանք անել, քան 200 հոգանոց կազմակերպությունը, որը Հայաստանում արդեն է, իրանք ստիպված են աշխատակցությունների պատճառով վերավաճառել իրաց դիվելոպերներին, բարձով տալ եւ այլն։ Մենք նոր պրակտիկա չենք տալու։ Այդ դիվելոպերները միշտ լավված են։ Եթե մենք չունենք երրորդ party աշխատանք, մենք միշտ իրաց գտնենք աշխատանք, որովհետեւ ոնց որ ես եմ ես մի տարվա մեջ գնահատում, իմ դիվելոպերների համար ամենածանր հարցն է, որ իրանք աշխատանք չունեն։ Նրանք գիտեն, որ իրանք կստանան աշխատավարձ։ Դրանք գիտեն, որ իրանք ապահովված են աշխատանքային պայմանագրով, բայց իրանց համար շատ դժվար է տալել այն փաստը, որ իրանք այդ աշխատարձը ստանում են չանելով աշխատանք։ Դրա համար ես անում եմ ամեն ինչ ու տասնյակ պրոյեկտներ եմ ծրագրավորում կանխա, որպեսզի իրանց ստիպված գործ ունենալու ժամանակ իրանք զբաղվեն ներքին պրոյեկտներով, որոնք բացարձակապես ոչ մի տնտեսական էֆեկտ չեն բերում։ Դրանք լինելու են ինչ-որ առաջար հավելումներ, ծրագրեր եւ այլն։ Բայց որը նաեւ կհանդիսանա մեր ընկերության ասետը, դա հաստատ կլինի մեր հիմքը, որպեսզի, որտեւ եթե մի քանի տես ծրագրերով մենք հանդես գանք, ուզում հայկական, ես դումա երիտասարդ հանրության մոտ առաջան այդ հետաքրությունը, իրանք կցանկանան ստեղծել գեղեցիկ 3D խաղ, ոչ թե ինչ-որ մի քիչ ավելի քիչ անհետաքրքիր, ընդհանրապես այդ համատեղ ինչ-որ օր դեր ունեցել։ Որիշ ինստիտուցիայի հարցը, բայց վերաբերվում է արդեն ազատ տնտեսական, իսկ ազատ տնտեսական նշեցիք, որ ուզում եմ ազատումա ես ուրեմն նախասեմ, որ այդ միտքը հիմնականում նաև որտեղից է առաջացել, երբ դուք տեղյակ եք այդ Մեղելան ինստիտուտի մարս գործարանը ինչպես է անցել ռուսական ընկերությանը, այսինքն եթե գույք պարտքի դիմաց ծրագրի շրջանակներում և տարիներով այդ մարս գործարանը, որը ժամանակին եղել ասենք համաշխարհային մակարդակով ու իրոք ասենք ինչ-որ կարևորություն ներկայացնող մի գործարան ու կառուցված վերջին խոսքով տեխնիկայի, ինքը ուղղակի ասենք դառնել պահեստավորման տարածք սուպերմարկետների և մնացած բաների համար և ինչ-որ փոքր արտադրամաս են աշխատում։ Մերգելյան ինստիտուտը
Մինչև հիմա էլ համարյա բավականին ոչ բարվոք վիճակա ներսում, Expo կենտրոնը լրիվ վերանորոգված է, արտաքին ձևավորումը արած է, բայց ներսում դեռևս կարիք կա այդ ամեն ինչին։ Իսկ եթե չլիներ այս ազատ տնտեսական գոտու գաղափարը, դեռևս տարիներով այդ տենցել կմնար։ Այսինքն Հայաստանի կողմից դա ինչ-որ կերպ մի բիզնես շահի մոտիվացումն է ռուսների, որովհետև իրանք ստանալու են վարձավճարներ այն բոլոր ռեզիդենտներից, ովքեր որ գտնվելու են այնտեղ։ Այսինքն ռուսական ընկերությունն այդ շենքերի տերն է, և հետագայում եթե դու դառնաս ռեզիդենտ, պայմանագիր ես կնքում Citronix-ի հետ և իրենց ամսական որոշակի վճար ես վճարում։ Այսինքն Քառակուսու մետրի դիմաց $15 ստուդիոներ, որը շատ չի, բայց քիչ էլ չի, այսինքն բավական նորմալ ռեյթ է, այսինքն ինչ որ զիջում այդ կտրվածքով չկա, այսինքն Citronix-ը ունի նորմալ շահ այդ։ Մենք դեռ չենք վճարում, ինչի, որովհետև ֆիզիկապես տարածքը մենք վերանորոգում ենք, բայց դեռևս չենք մտել, հա։ Ու ստեղ խնդիրը այն է, որ շատ ձգտվեց։ Մեր մոտ մեր երկրում ցավոք աշխատանքներն ու սպոնտան է իրականացվում, ու սկզբից օրենքն ընդունվում, դրանից հետո նոր աշխատանքներ են սկսվում, դա մի քիչ ցավալի է։ Այսինքն մենք առաջնորդվելով օրենքի տարով, տեսնելով, որ կա հնարություն ազատ տնտեսական գործունեություն ծավալելու, մենք իրականացրեցինք այդ աշխատանքները, որը ենթադրում էր բիզնես պլան, բարձրացնող աշխատավայրեր, ներդրումների համապատասխան քանակություն, հա, դա ընդունվեց կառավարության կողմից և կարծես թե մենք ստացանք այդ թույլտվությունը, բայց վարչապետի ռատիֆիկացիան տևում է շուրջ արդեն 8 ամիս։ Չնայած այդտեղ խնդիրը միայն կառավարությանը չի հանգում, որովհետև ազատ տնտեսական գոտին զուտ ֆիզիկապես դեռ բացումը արված չի։ Այսինքն իհարկե գայթակղությունը մեծ է ցուցադրել հարցանը, որ մենք այդպես առաջադեմ երկիր ենք, որ ունենք ազատ տնտեսական գոտիներ այդ ընկերությունների համար, բայց ավաղ դեռևս դրանք գործարկված չեն։ Ես մեծ հույս ունեմ, որ մայիսին, ինչպես եմ խոսք եմ տվել, թե կառավարական, թե Citronix-ի ներկայացուցիչները, մայիսին արդեն իսկ ամբողջովին գործարկվի և մեր ընկերությունը կարողանա այնտեղ նորմալ արդեն գործունեություն ծավալել։ Այստեղ մենակ հարկերից խուսափելու հարց չի, մենք բացարձակապես չենք խուսափում այդ հարկերից։ Ուղղակի եթե օրենքի տարով ստեղծվել է հնարավորություններ նվազեցնել բիզնես ծախսերը, ես որպես բիզնեսմեն հակված եմ օգտվել այդ օրենքի տարից։ Հիմա եթե դուք 15 հոգով կարողանում եք արդյունավետ ընդհանրացնել ստեղծել, ու եթե դուք կարող եք 300 հոգով ֆինանսավորում ստանալ, նշված ընկերություն, ի՞նչն է ուտելը, որ դուք չունեք 300 հոգով աշխատած, կամ ինչի համար չեք, եթե դուք ասեցիք, որ ուզում եք քայլական բրենդը կամ մեկ որոշակի ամբիցիոզ ծրագիր, բնականաբար 300 դեպոտատերներով կարելի է ավելի ամբիցիոզ պրոյեկտ անջատանացնել, քան 15 հոգով։ Հաշուշ, շնորհակալություն հարցի համար, 300-200 դա մի քիչ հնչեղ թվերի բաժանը։ 3 անգամ մեծ։ Ա, 3 անգամ մեծ, այո կարող եմ, այո այդքան կադր չկա, ազատ շուկա է, ես պետք է գտնեմ այդ կադրերին, ես չեմ կարող։ Կադրի խնդիր կա։ Այո, հաշուշ, կադրի խնդիր կա, որովհետև սենց ասած տաշածքարը գետնին չի մնա երբեք։ Իսկ IT լավ ինժիներները, ես որտեղից գտնեմ իրանց, եթե իրանք իրոք լավ ինժիներներ են, իրանք միանշանակորեն աշխատում են լավագույն IT ընկերություններում։ Չնշեմ, որ բացառապես լավագույնների են։ Ես նշեցի, որ ֆինանսավորությունը դա է, կամ մենք վերցնում ենք կադրեր, որոնք դեռևս իրանց ճանապարհի սկզբին են և պատրաստ են հասնել այդ երկար ուղի և դառնալ մեր թիմի մաս։ Կամ եվել, եթե մենք գտնում ենք իրոք տաղանդավոր developer, որը պատրաստ է մեզ հետ աշխատել, մենք անշուշտ վերցնում ենք։ 300 հոգի կամ նույնիսկ 50, ես չեմ կարող գտնել։ Ես օրեր առաջ երկու շաբաթ տաղանդավոր չասեմ, բարձր կվալիֆիկացիայի QA, quality assurance, տեստավորող եմ անձնալու։ Բարձր կվալիֆիկացիա ես նկարտում եմ ինքը կարող է անձերեն շատ
ստեղծել։ Ինքը տեղյակ է բոլոր տրենդերից, նորություններից այդ ոլորտում։ Ոչ թե ինչ որ արել է միայն իր գործի ժամանակ, այլ ինչա աշխարհում այդ ոլորտում այժմ տրենդի մեջ, հա։ Ու դա պլյուսերից մեկն է, որ ես նշում եմ։ Մեր աշխատանքի մեջ իրանք ստիպված են ամեն օր շփվել կլիենտի հետ, անընդհատ նոր բաներ կարդալ, որովհետև պրոյեկտներն ու բաները արդյունացան են շատ, բավական բարդ ու բավական շատ։ Դրա համար անընդհատ ռեկվալիֆիկացիա է գնում։ Եթե ինչ-որ սխալվում, մեր տեխնիկական դիրեկտորը iOS իր կարիերայի սկզբում բացարձակապես չէր, սկզբում չէ։ Վերջ երկու տարվա արդյունքն է, որ ինքը ռեկվալիֆիկացիա եղավ iOS-ի համար, հա։ Հիմա մեր տեխնիկական դիրեկտորը iOS-ը արդեն սովորացնում է մեր նոր կադրերի։ Իսկ մինչ այդ ինքը iOS չէր անում։ Այսինքն մեր ընկերությունը ստեղծեց այդ հնարավորությունը, որ ինքը կարող էր աշխատանքի մեջ այդ skill-ը իր skill set-ին ավելացնել։ Որպեսզի ինքը նաև iOS-ը անում։ Այդ միջով էլ ինքը ուրիշ էր անում։ Դա է, իսկ 300 կամ նույնիսկ 50 չեմ կարող։ Բավարարեցեք շատ այս IT ոլորտի մենեջերների հետ, որ ոսում ես, բոլորի գլխացավանքը դա է։ Ու բոլորը պետք է այդ ազգության կանոնները պահպանեն, իրարից developer կանել է աշխատավարձով, դա լավ պրակտիկա չէ։ Մենք փորձում ենք հենց այդ էթիկայի կանոնների մեջ աշխատել ու փորձել բիզնեսի կանոններ չի գործի պահանջարկը առաջարկը ստեղծում պահանջարկը, հա։ Այսինքն եթե կա պահանջարկ մասնակերպի, այդ դեպքում ի՞նչ նախագիր է, եթե դասը ավելի բարձր չէ նշանակ աշխատավարձի եւ չէ քաղաքի 300 մասնակցությունը։ Դուք ասեցիք, որ ֆինանսական դժվարություն չունի։ Այսինքն developer-ը կարող է ավելի $1000 այլ աշխատավարձ ու նախագիր է, որ դուք չեք ուճարում 500 դոլար։ Խնդիրը մեծ է, որովհետեւ ես եթե մի անգամ դառնեմ, երկրորդ անգամ, երրորդ անգամ, այսինքն բարական խնդիր է։ Այո, անշուշտ։ Անշուշտ։ Ես միգուցե շուկայական կանոնները թելադրում են, որ մեզ պետք չի էթիկայի կանոնները դնել, բայց Հայաստանը ռեալաները։ Եթե ես հանդիպում եմ ամիսը մեկ միության անդամների հետ, ընկերություն անդամների հետ, եթե նստում եմ սեղանի շուրջ ընկերությունների տնօրենների հետ, որոնցից ուղղակի ասենց ասած գողացել եմ դիվալոպը, դա ինձ հաստատ բարձր կշրջի բերում։ Ինձ ավելի հարմար է, ես ուսանողներին բերեմ ու մի տարում հասցնեմ այն մակարդակին, որ իրանք հագիստ կավանան իրանց կարիերան շարունակել, թե մեր մոտ, թե արդեն կարող են ընտրել ուրիշ տեղ գնալ։ Չնայած ես վստահ եմ, որ այդ մի տարվա մեջ իրանց մոտ այդ լոյալության աստիճանը կձևավորի, որ իմասին խոսում է, ու չենել գնա։ Քանս վերցնեմ նոր մասնակիցներ ուրիշ ընկերություններից, որովհետև դա լավ պրակտիկա չի, ոչ մի լավ բան չի բերում։ Իսկ ինչը վերաբերվում է 15 ենք ընչի 300 չենք, հավատացեք 30-ն էլ ենք եղել, այսինքն պրոյեկտներ են եղել, որում մենք ներգրավել ենք կոնտրակտոր աշխատողներ, հա, 15-ը դա ասենց ասած core staff-ն է, հա, developer-ների staff-ն է, որ միշտ մեր մոտ արկա, միշտ զբաղված են պրոյեկտները, բայց անշուշտ պրոյեկտեր են անհրաժեշտ լինում, երբ որ մեզ ինչ-որ զուտ, սպեցիֆիկ մասնագետ ապետ, բայց որին հիմնական staff-ում փոքրինչ անիմաստ ապահ է, որովհետև նման… Այսինքն դու ձեր աշխատողին զարգացնում ես։ Չէ, տեսեք, ենթադրենք մեզ տեխնիկական խնդրի լուծման համար պետք էր մատ մոդելավորում։ Զուտ անկարծունավորության ոլորտի են խնդրի մասին, որ ասում ենք։ Ես իրան վերցնեմ հիմնական աշխատող ու 5 տարի պահեմ ու իր համար գործ չտամ, դա չի։ Բայց բարոյական չէ մարդ աշխատանք չունի, ես չէ, քաղ իրավական պայմանագրից տերբան գոյություն, ես այդ կոնտրակտը ասնովայի վրա եմ աշխատում, երկու ամսով ու չունի, դրա մասին տեղեկ, ես այն չեմ վերցնում ֆուլ թայմի հիմնական աշխատող, դրա մասին տեղեկ։
Աշխատողից ձերբազատվել մի քիչ դաժան է հնչում, պրակտիկա մենք չենք ունեցել երևս, բայց Իսումը Արամը հստակ ասեց արդեն, որ ունեցել ենք նաև 30 օկանոս թիմ և դրանց մի մասը կազմել են պայմանագրային աշխատող, այսինքն մարդը հիմնակ նախորոք իմանում է, տենց պրակտիկա մենք չունենք, որ մարդուն վերցնենք երկարաժամկետ, մի ամսից պրոյեկտը պլծնի, ասենք հաջողություն չենք կարող կես պահել։ Մի բան եմ ուզում ավելացնել, Արամ ստեղ խոսած մեր ընկերության փիլիսոփայության մասին, ու դա իրոք տենց է, ինչքանով որ դա կարող է շատերի կողմից թվալ ինչ-որ ուտոպիստական, բայց նաև ուզում ասեմ, որ իհարկե ընկերությունը իր բիզնեսը հստակ գիտակցում է, և այն ամեն ինչ ինչ-որ դուք ասում եք, եթե մենք կարողանանք վաղը լինել 150, ոչ թե 15, մենք կլինենք 150. Այն դեպքում նկատի ունեմ, որ հիմա, երբ որ նշում է, որ մենք կարող ենք միգուցե լինել մի երկու անգամ, երեք անգամ շատ, բայց չենք անում, մենք ուզում ենք դրան գալ հավասարաչափ. Այսինքն այնպես գալ, որ ձեր ասածի նման մի տարի հետո այդ մարդկանցից չձերբազատվենք. Այսինքն գանք այնպես, որ մեր աճը լինի հիմնավորված, մեր աճը լինի տաք, լինի հիմք. Եթե մենք հիմա 15 ենք, այդ 15-ը մենք ստաբիլ պահում ենք. Վաղ եթե մենք կարողանանք ստաբիլ պահել 20, կգան 20-ի և այդպես շարունակ։ Հարցը վերաբերում է նորարարության ձեր կողմից վերցնելու, գնահատելու ու դարձնելու ձեր պրոյեկտ։ Այդ պրոցեդուրը իրանց ինչ է ներկայացնում, այսինքն դուք ո՞նց եք որոշում, որ այո, այս միտքը նորարարականը դառնա, միգուցե արժի կանադացներին հնանցնել և ձևավորել ինչ-որ պրոյեկտ։ Ինչ գաղափարախորությամբ ու ինչ պլատֆորմի անպայման iOS, թե Android կամ միգուցե Windows-ը կարողանա։ Ստեղ երկու հարցություն է, այսինքն այն նորարարականությունները, որը մենք տրամադրում ենք վերջնական հաճախորդին, եթե մեզ դիմում են ինչ-որ խնդրի լուծմամբ, մեզ գալիս է մեծ ընկերություն, ասում են, գիտեք, սենց խնդիր ունեմ, պետք է լուծվի։ Եթե դա տաքսի սերվիս է, որը ուզում է GPS համակարգով iOS-ի համար, iPhone-ի համար ծրագիր, մենք դա չենք անում, դա մեզ հետ հարկիր չի, դա կարանանեն շատերը։ Եթե դա մի քիչ ավելի, չգիտեմ, բարձ լուծումը պահանջում է, դրա լուծումը առկա չի, մենք վերցնենք։ Procedure-ը կանադական տեսանկյունից կա Project Management Office, այսինքն մենք ունենք այդի համ բորդը, համ office-ը, որը ներառում է բոլոր project manager-ներին ու լոկալ տարբեր location-ների manager-ներին, հայաստանյան, ռուսաստանյան եւ այլն։ Երբ որ կազմակերպությունը ունի նոր project, որը իրան եկել են ասել են sense քննիքա, դրվում է բորդի քննարկման ու project manager-ների power-ը ամենաբարձրն է, որտեղ մենք project-ized համակարգ չենք, մենք matrix-ային ենք, բայց ուժեղ matrix-ային համակարգ, այսինքն project manager-ի դերը ամենաբարձրն է։ Եվ ըստեղ project manager-ները, որոնք անշուշտ ունեն տեխնիկական պատկովներ, հա, իրանք են որոշում, արժի արդյոք այդ պրոյեկտը վերցնել, թե չէ։ Դրանից հետո արդեն շատ պարզ է որոշում են, որտեղ պիտի գնա Հայաստան, թե Ռուսաստան, թե Բելարուսիա, թե Կանադայում իրանք կանեն և այլն։ Ինչը վերաբերվում է մեր տեխնիկական լուծումներ, որոնք մենք մտածում ենք, հա, մերը հետևյալ կերպ է, մենք այժմ աշխատելով շուրջ մի տարի չենք դեռևս մտածում ինչ-որ ինովացիոն տարեր առաջարկել Կանադայի։ Մենք ուղղակի մեր հետարքիչ զարգուկաները, որոնք ձևավորում են աշխատանքային պրոցեսում, մենք փորձում ենք ասել հետևյալ կերպ. եթե մեր developer-ները ազատ են պրոյեկտներից, նրանք, ովքեր այժմ ստիպված գործ չունեն, մենք կարող ենք զբաղացնել այսինչ նախագծերի տակ իրենց, միջև ինչ-որ մի հատ խնդիր, որը ձեզ հետաքրքրի, իրանք դրանով զբաղվում են, այնպես թե այնպես իրանք աշխատավարձ ստանալու են, դրա համար իրանք զբաղվում են հենց այն ներքին պրոյեկտներով, որոնք մենք ենք մշակում, ո՞նց ենք procedure-ը, ո՞նց ենք մենք այդի մշակում, ո՞նց ենք ընտրում, մենք հավաքվում ենք ու ուղղակի խոսում ենք դրա մասին, brainstorming-ի տարերով, հա, շատ Ինչ-որ իրավապես եմ ինչ ընդգրկում, դուք օրինակ դրեց եք, որ client-ը գալիս է ձեզ մոտ, և ինքը առաջանում է ասես problem-ը, այս միգուցե ոչ թե client-ը գա ձեզ մոտ, այլ client-ը ուղղակի գա inventor-ը, այսինքն այն մարդը, որ միտքը ունի,
որոնք 1000 հեկտար ճարի իրականացնել են։ Դուք կարող եք եթե գտնեք իհարկե օգտակար մի բան, նաև բավարար եք կլայենտների Աշուշ, ասեմ ձեզ ավելի, մեր project manager-ներից մեկը ծակումով հրեա ու շատ աղանդավոր մի մարդ, ինքը կրթությունը էկոլոգիական ուղղությամբ է, անտառների պաշտպանության ուղղությամբ է, դրանից հետո իհարկե վերամասնագիտացել է project management-ի մեջ եւ այլն, բայց իր ուղղությունը դա է, ու ինքը իր դիպլոմային աշխատանք PhD-ն երբ որ անում էր, հենց անտառների պաշտպանության ուղղությամբ էր անում։ Ու ինքը այս կտրվածքով ձեր ասած մեխանիզմը, ինքը ինվենտորն էր, ինքը ուներ իդեա։ Իդեան անտառների պաշտպանություններ, կանաչ տեխնոլոգիաներ եւ այլն։ Իսկ անտառների պաշտպանությունը հետեւյալն էր, այսինքն կանադան օրենքներով ճարտարապետ ունի հատվածներ, որտեղ անտառատունները քննադրելի են, որտեղ ոչ, որտեղ սենց, բայց ըտե բավականին մեծ խնդիր կար, որովհետև դա հստակ չէ, որ ասենք այս A սեկտորում թույլատրվում է։ Այդտեղ տարբեր փոփոխականները հաշվի առած նոր որոշվում է այդ սեկտորում անտառատումը թույլատրելիա, թե ոչ։ Մենք ուղղակի իր PhD-ի հիման վրա փորձեցինք իրան օգնել եւ ստեղծել են լուծումը, որը իր կտա հնարավորություն ստեղծել iOS-ի համար ծրագիր, որպեսզի այդ աշխատողները, որը հետո ինքը կգտնի իր կլիենտներին, հա, ինքը կգնա առաջարկի այդ ծառայություններին, որոնք զբաղվում են էկոլոգիական հարցերով եւ այլն, որպեսզի իրանք օգտագործեն այդ հավելվածը։ Այսինքն անկախ կլիենտից դուք օգնեցիք ու այդ բանը։ Ինքը մեր project manager-ն է։ Դու ինչքան ունի բանը հաջողության հասել։ Դա project-ը ընթացքի մեջ է, այսինքն իրականացվում է։ Չենք ավարտել, որովհետեւ բաղադրանի բարձր ծրագիր է։ Ու արդեն իսկ հասկանալով, որ դա բավականին հետաքրքիր է բիզնես տեսանկյունից, հա, դա առանձին պատրաստ լինի ուղղություն գրանցված եւ այլն, որը կբաղվի հենց այդ ծրագրի առաջմղմամբ, մարքեթինգով եւ այլն։ Լեհաստանի, չէ։ Այսինքն ծառայությունների կապչունից, ծառայությունների կապչունից։ Շատ լավ։ Բաց կապված project management-ի հետ, եթե տեղական դիենտը մտնում է ինչ-որ մի հետաքրքիր հարցով եւ առաջարկում ձեզ որոշում կայացնելու առաջնական դեպքեր, թե կարմատավորում ես։ Որոշում տեղական ցավոք, մենք դրա մասին մոռացանք նշենք, որ շատ շուտ ժամանակում մեր գործունեությունը տեղական շուկայի համար խիստ ժամանակակից կլինի, այսինքն իսկ պարտք բացակայ, մենք չենք կարող իրականացնել աշխատանքը տեղական շուկայի համար։ Խնդիրը կարում է նրանում, որ ազատ տնտեսական գոտում գործունեություն ծավալելու համար առաջին նախապայմաններից մեկը այն է, որ ամբողջ ապրանքության պետք է էքսպորտ արվի, պետք է արտահանվի։ Այս կտրվածքով մենք չենք կարող ինվոյս ներկայացնել հայկական ընկերություններին։ Դրա համար հայկական տեղական ընկերություններին, որպես այդպիսին արդյունք հայկական գրասենյակը ծառայություններ չի կարող մատուցել։ Մենք կարող ենք անել ավանդի սկզբունքով, հա, ինչ-որ համագործակցության սկզբունքով օգնենք, համագործակցենք եւ այլն, բայց զուտ չէ այն տեսանկյունից հայկական շուկան չի դիտարկի։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին պրոյեկտի ընտրության առումով, ես էսենց ասեմ, մենք մեր ստորաբաժանումը նաև իհարկե զբաղված է սելսով, հա։ Բացի նրանից, որ մենք ասենք մենեջմենթ սեկտորում ենք ու փորձում ենք բոլոր հարցերը բանալ, մենք նաև փորձում ենք սելսանել, այսինքն գտնել պարտներ արտասահմանում, որոնց հետ կարող ենք անել շատ ընդհանուր պրոյեկտներ եւ այլն։ Եթե սենց ասած դա իրականացվել է հայկական գրասենյակի կողմից, պրիորիտետնստի իհարկե հայկական գրասենյակի, այսինքն ինքը կարա ասի, որ մենք ուզում ենք, որ սա իրականացվի Հայաստանում, բայց այդ դեպքում ասենք ասեմ, որ միգուցե գլխամասը էգոիստաբար վարվի, ասի, ուրեմն մենք էլ ռեսուրս չենք տրամադրի, եթե դուք վստահ եք, որ դուք ինքնուրույն կարաք այս խնդիրը լուծեք, ուրեմն չդիմեք մեզ ռեսուրսների պահանջով, մարդկային ռեսուրսների մասնախոսքը։ Եթե դուք վստահ եք, որ դուք A-ից մինչև Z ամբողջովին դուք իրականացնեք պրոյեկտը, խնդրեմ, իրականացրեք։ Ձեզ
Եթե սանգարծով հիմնական գծը արդեն հա մանդատին քննիշն եք կամ մոտենում եք հիմա բայց հավորում եք ֆիքսանտիստիկա հելո շնորհակալություն